Թուրքիայի իշխանության ողորմ ներկայացուցիչներ հայտարարում են, թե 2 շաբթի օր արvestի ծուցահանդեսում Ռուսաստանի դեսպանի սփանությունն իրականացրած եւ տեղում սպանված ռոստիկանը կապեր է ունեցել ԱՄՆ-ն բնակվող Թուրք կրոնավոր Ֆեթուլլա Գիուլանի շարժման հետ։ Չնայած Գիուլենը ինքը հանդես է եկել Սպանությունո դատապարտող հայտարությամբ։ Թուրքիա եւ Ռուսաստանի միջեւ ամենասուր բախը 2015 թվականի նոյեմբերից հետոս կազմակերպածներ, երբ թուրքական ուժերը Սիրիայի տարածքում կորցանեցին ռուսական ռազմական միությանը, Թուրքիան շատ ավելի ուժ ներություն հայտնեց դատարացի համար, ցանկայն կողմերի միջև կա եւս մի մեծ խոչընդոտ։ Սիրիայի քաղաքացիական պատերազմում Մոսկվան եւ Անկարան աջակցում են հակառակ կողմերին։ Արվեստի ծառայություններում դեսպանի Սպանությունն էլ հաջորդեց Թուրքիայում սկսված բողոքի ցույցերին, որոնց մասնակիցները մեղադրում էին Ռուսաստանին Սիրիայի կառավարությանն աջակցելու և անդիմադիր ուժերին գլխավոր հարվածներ հասցնելու մեջ։ Սակայն Մոսկվան ու Անկարան փորձելով մի կողմ դնել այս հակասությունները, սկսել են Հալեպի քաղաքացիական անձանց դուրսբերելու շուրջ բանակցություններ։ Դեսպանի Սպանությունն առիթով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի մեղադրանքներն ուղված չ էին անդեմ Թուրքիայի կառավարությանը։ Սպանությունը ᱥադրանք կանվանելով Պուտինն ասում է թե սրա համար կա մեկ պատասխան ահաբեկչության դեմ պայքարն ու շեղացնելը այնպես որ սթրիկաները դա իրենց mashtի վրա լավ զգան Թուրքիայի ներապաշտոնակի Ջրեջեպերդողանը համաձայն է Պուտինի հետ եւ հայտարել է թե Պուտինի հետ հանդիպման ընթացքում միասին եկել ենք այն եզրահանգման որ դա իրոք սադրիչ գործողություն է եղել Սակայն Դեսպան Կարլովի սպանության մեջ վերെടുում եմ Սադրիջ այս գործողությունը ռուսական կողմը կարող է օգտագործել իր շահերի համար ասում են որոշ փորձագետներ Սիրիայի հարցով բանակցություններում Պուտինն այն կարող է գիրառել որպե՞ս հաղթաթուղթ ասում է վերլուծաբաններից Ալեքսանդր Գոլցը երբ այլ փորձագետներ շարունակում են ասելով որ այդ հաղթաթղթի դեմ Էրդողան այսօր ճունի համապատասխան միջոց Արամ Վանեցյան Ամերիկայի ձայն Վաշինգտոն